Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառ են։ Հենց այս ձևաչափով անհրաժեշտ է ապահովել պատերազմի ավարտը և հասնել խաղաղ փոխզիջման, մեկնաբանում է ռուս քաղաքագետը։ Հորդորում եմ գյուղացիներին զերծ մնալ առաջին հայացքից գրավիչ, բայց վաղը մի շարք խնդիրների առաջ կանգնեցնող անդոկոս վարկերից, ում ձեռքերում է հպարտ քաղաքացու կոմունալ վճարումների հարցը։ Մասսայական կանխարգելիչ միջոցառումները այլևս ժամանակավրեպ են։ Ինչու են ապրիլի 24-ը փորձում տոնի վերածել։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Մինչ այս օրերին ՌԴ ԱԳՆ նախարար Սերգեյ Լավրովը խոսում էր, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման փուլային տարբերակն է քննարկվում, իսկ հայաստանյան իշխանությունը հերքում էր այն, եղավ ՌԴ ԱԳՆ-ի նոր հայտարարությունը, եւ այս անգամ ավելի քան հստակ ասում է, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ընթացքում տարածքների վերադարձ լինելու է։ Այս մասին իրավունքը զրուցել է Ռուսաստանի Գիտությունների Ակադեմիայի Համաշխարհային Տնտեսության և Միջազգային Հարաբերությունների Ինստիտուտի գլխավոր գիտաշխատող Կովկասագետների գիտական միության նախագահ Ալեքս Սանդրտ Գիրինլովի հետ։ Ըստ նրա, որպեսզի գնահատենք, թե արդյոք Լավրովի հայտարարությունները ինչ որ առումով սենսացիոն էր, պետք է ուսումնասիրենք սկզբնաղբյուրը, մասնավորապես թե Գորչակովի անվան հանրային դիվանագիտության աջակցության հիմնադրամի մասնակիցների հետ կլոր սեղանի ժամանակ ինչ հարցի ինչպիսի պատասխան է նա տվել։ Լավրովը պատասխանել է Ադրբեջանի թղթակցիային հարցին, որը շեշտել էր, թե Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ ընդունվել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևեր և հետաքրքրվել է ռուս նախարարից, թե որ մեխանիզմները կարող են բերել ընդունված, բայց ոչ պարտադիր բանաձևերի աշխատանքային ռեժիմին։ Իր պատասխանում Լավրովը ընդգծեց, որ քննարկվող բանաձևերը ընդունվել են ռազմական գործողությունների կիզակետում և նախատեսում են նախ և առաջ ռազմական գործողությունների լիակատար դադարեցում և անցում կարգավորմանը։ Այո, դրանցում հաստատված են Ադրբեջանի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, բայց այն պարունակում էր պատերազմը դադարեցնելու և բանակցություններին անցնելու պահանջ։ Հայտնի է, թե ով է պարբերաբար սրում իրավիճակը հակամարտության գոտում, ուստի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կապել պատերազմը դադարեցնելու և հրադադարի ռեժիմի խիստ պահպանումն ապահովելու պահանջի հետ, պարզ էր, որ հստակորեն հասցեագրված էր Բաքվին և ոչ Երևանին։ Այնուհետև Լավրովը հիշեցրել է կարգավորման տարբերակների մասին, որոնք ավելի քան քառորդ դար քննարկվել են և շարունակում են քննարկվել բանակցություններում։ Միևնույն ժամանակ նա հիշեցրել է, որ եղել է մի ժամանակաշրջան, երբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչները մասնակցել են բանակցություններին, բայց հետո բանակցությունները սկսել են ընթանալ եռակողմ ձևաչափով, և հենց այս ձևաչափով անհրաժեշտ է ապահովել պատերազմի ավարտը և հասնել խաղաղ փոխզիջման։ Առավել մանրամասն կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համար։ Այն տնտեսությունները, որոնց հնարավորությունները այս պահին համեմատաբար լավ վիճակում են, գուցե այդ անտոկոս վարկերը լրացուցիչ խթան հանդիսանան, իրենց տնտեսությունները ուժեղացնելու, զարգացնելու կամ նորմալ վիճակում պահելու առումով, բայց գյուղացական այն տնտեսությունները, որոնք այսօր օրվա հացի խնդիր չեն կարողանում լուծել, իրենց համար այս անտոկոս վարկերը լրացուցիչ ծանր բերան դառնալու։ Իրավունքի հետ զրույցում այս մասին ասաց գյուղատնտեսության նախկին փոխնախարար Աշոտ Հարությունյանը, ընդգծելով, քանի որ բոլորն էլ կհամաձայնեն, որ վարկն ինքնին ծանր բեր է։ Իսկ այսօր գյուղատնտեսությամբ զբաղվող կերակշիռ մասը ոչ թե մեկ, այլ մի քանի վարկերի տակ են գտնվում, և լրացուցիչ վարկը ստեղծված իրավիճակում էլ ավելի մեծ խնդիրների առաջ կարող է կանգնեցնել գյուղացուն, այնպես որ ես մի առիթով ասել եմ, հիմա էլ կրկնում եմ և հորդորում եմ գյուղացիներին զերծ մնալ այդ առաջին հայացքից գրավիչ անտոկոս վարկերից օգտվելուց, մենք չգիտենք, թե ինչ է մեզ սպասում վաղը, զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունքի առաջիկա համարում։ Այսօր ապրիլի 27-ին ժամը 12:00-ին կառավարության մամուլի կենտրոնում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նաիրա Մարկարյանի մամուլի ասուլիսը։ իրավունք.com-ը նախարարի տեղակալին ուղեց հետևյալ հարցերը։ Հայտնի է, որ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Պարե Տիգրան Ավինյանի նոր որոշման համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքում ազատ տեղաշարժի և տնտեսական գործունեության տեսակների ժամանակավոր սահմանափակումների ցանկում փոփոխություններ են տեղի ունեցել, օրինակ, հանբել են միջմարզային տեղաշարժի սահմանափակումները և
անցակետերը, սակայն հայտնի չէ, թե այն քաղաքացիները, ովքեր բնակվում են մարզերում, սակայն աշխատում են մայրաքաղաքում, ինչպես պետք է հաճախեն աշխատակի, այն դեպքում, երբ քաղաքային և միջմարզային տրանսպորտը չի գործում։ Կան բազմաթիվ բնակիչներ, սպառողներ, որոնք բնական գազ չունեն և չեն սպառում, դրա համար փոխարենը հոսանք են սպառել։ Ինչ է սպասում այս քաղաքացիներին, ովքեր փետրվար մարտ ապրիլ ամիսներին 10,000 դրամից ավել հոսանք են ծախսել։ Սակայն այս հարցից եւ որևէ մեկը չստացավ որևէ հստակ պատասխան, այն պատճառաբանությամբ, որ օրվա թեման կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման երրորդ միջոցառմանն էր ուղված։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության մամուլի խոսնակ Աննա Օհանյանը նշեց, որ մեր առաջին հարցի մասով նշվել է, որ գործատուն ինքը պետք է հոգա աշխատակցի տրանսպորտային ծախսերը, իսկ ահա մեր երկրորդ հարցն ընդհանրապես չստացավ որևէ պատասխան։ Սա առաջին դեպքը չէ, երբ Էկոնոմիկայի նախարարության մամուլի քարտուղարն իրեն ամենագետը հրճակում, չթողնելով բանախոսն անգամ մեկ բար արտաբերել։ Այս ամենը խոսում է այն մասին, որ հպարտ քաղաքացու ապագան անհասկանալի և անվստահելի ձեռքերում են, քանզի մեր կողմից հնչեցված հարցերն այսօրին բավականին ակտուալ են և շատ շատերին են հետաքրքրում։ Իրավունք թերթից է Հայկ Գևորգյան, հայտնի է, որ պարետիվ նոր որոշման համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքում ազատ տեղաշարժի և տնտեսական գործունեության տեսակների ժամանակավոր սահմանափակումների ցանկում փոփոխություններ են տեղի ունեցել, օրինակ հանվել են միջմարզային տեղաշարժի սահմանափակումները և անցակետերը, սակայն հայտնի չէ, թե այն քաղաքացիները, որոնք բնակվում են մարզերում, սակայն աշխատում են մայրաքաղաքում, ինչպես պետք է հաճախեն աշխատանքի այն դեպքում, երբ քաղաքային և միջմարզային տրանսպորտը չի աշխատում։ Հարկելի լրագրող, ինչպես գիտեք, նախատեսված է, որ գործատուն ինքը պետք է հոգա աշխատակիցների տեղափոխումը։ Երկրորդ հարցը այն մասին է, թե այն քաղաքացիները, որոնք փետրվար, մարտ, ապրիլ ամիսներին 10,000 դրամից ավել հոսանք են ծախսել, ինչ պետք է անեն և բնական գազ չունեն և չեն սպառում, այս հարցը մեզ տրվել է նաև պարոն Սիմոնյանի ասուլիսի օրը և խնդրել էինք, որ հարցն ուղեք պատասխանատուներին, երբ նման օրակարգ կլինի, այսօր մեր թեման փոքր միջին ձեռներեցության աջակցման ծրագիրն է հիմնականում։ Տիկին Մարկարյան, օրեր առաջ տեղեկություններ հրապարակվեցին, որ Երևան Սիթին իր աշխատակիցների նամակներ է ուղարկել, պահանջելով վերադարձնել այն գումարները, որոնք նրանք ստացել են պետության կողմից ընդունված միջոցառումներից մեկի շրջանակում։ Ով պետք է ստուգի այս ու նմանատիպ տեղեկություններն արդյոք ստուգվել են, եթե նման բան կա, չի կարելի բացառել, որ դա եզակի դեպքերից չէ, բացի դրանից, ով պետք է հետևի և ով է հետևում արդյոք գործատուները հոգան աշխատողների տեղափոխման ծախսերը, որոնք նրանց աշխատավարձի մի մասը չծախսեն տաքսիների վրա, երբ թե արդեն պատասխանեցինք, որ գործատուն այո ինքը պետք է հոգա, կարծում ենք աշխատանքային հարաբերությունների հարցերով կարող են դիմել աշխատանքի և առողջապահության տեսչական մարմին, և եթե որևէ հարց կա, որը իրավապահ մարմինների տիրույթում է, կարծում ենք, որ ճիշտ կլինի դիմել իրավապահ մարմիններին, ճիշտ ասած նման ահազանգեր մենք դեռ չենք ստացել, որ այս կամ այն գործիքը ոչ նպատակային է ծախսվել, եթե կան նման ահազանգեր, խնդրում ենք տեղեկացնել մեզ։ Կորոնավիրուսը տարիք չի հարցնում և այն, որ շատ հաճախ ասում են, որ հիմնականում վիրուսը կարող է անդառնալի հետևանքներ բերել մեծահասակների համար, դեռ չի նշանակում, որ երիտասարդները ապահովագրված են։ Պարզապես նրանց դեպքում վտանգը առավել մեղմ է։ Իրավունքի հետ զրույցում, անդառնալով կորոնավիրուսի վտանգներին և կանխարգելիչ միջոցառումներին, ասաց բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Հովանես Սարգսակյանը։ Անդառնալով մեր երկրում իրականացվող կանխարգելիչ միջոցառումներին, մեր զրույցակից նկատեց. Գիտեք, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում կանխարգելիչ միջոցառումները երկրորդ պլան են մղվելու, որովհետև վիրուսն այլևս անկառավարելի է, պարզապես անձնական հիգիենան է պահպանել պետք, մասսայական կանխարգելիչ միջոցառումները այլևս ժամանակապրեպ են։ Ապրիլի 24-ը մեր սահմանադրությամբ ամրագրված է ոչ թե տոների, այլ հիշատակության օր, բայց կարծես թե նոր իշխանությունները այն փորձում են քիչ-քիչ տոնի վերածել։ Համենայն դեպս ապրիլի 24-ին նախորդող և հաջորդող օրերին ծիծեռնակաբերդի բարձունքում արարողություններն այդ էին վկայում։ Նախ լուսային շոուն, հետո վարչապետի ծաղկեպսակի դրման արարողության ժամանակ 65 տարվա մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետության օրդերկի հնչելը, էլ չենք խոսում գերեզմանակալ հիշեցնող սյուների վրա գրված անունների և դրանց ուղարկված SMS-ներից գոյացած գումարների մասին, որոնք անհայտ է, թե ում գրպանում կամ հաշվե համարում դարձվեցին։ Այնուամենայնիվ այս ամենի մեջ պարզեր է սանողը էլի մշակույթի գործիչներն էին, այս դեպքում երաժիշտներն ու արտիստները իրենց կատարումներով։ Թեմայի մասին առավել մանրամասն ենք կարդացեք վաղվա Իրավունք թերթի տպագիր համարում։ Ջրակային շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար,
հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919